Այդ միջոր այժմ 4-ն է, ֆյուչերը ներգացնենք հայերեն լուրերով հաղորդումը, կսկսենք խորաքիրներով։ Կառավարության նիստերուն ճակատագիրը անորոշ է, իսկ Վեսիլ Փուրեն հարցակում գործի վարչապետ Սելեմի վրա։ Սուրիական հարցը քննարկումի արարգավի դիտարնա Չինաստանի մեջ։ Այս զինվորը կզոհվի Արցախի հարավային սահմաններում վրա։ Կառավարության հաջորդ նիստին գաբակցությամբ անորոշությունը կշարունակվի։ Քաղաքական շրջանակներ վերջին ժամերուն կնշեն, որ վարչապետ Թեմեմ Սելեմի Լիբանան վերադարձեն յետք, նախարարած խորհրդի նոր նիստի թղթածրարը պիտի աշխուժանա։ Վարչապետության ընդհանուր քարտուղարությունը մինչ այդ նշեց, որ առաջիկա ժամերուն պիտի մշակե նիստին օրագարկը և զան բաժնե նախարարներուն։ Հետևաբար, ըստ տեղեկություններուն, մտադրություն չկա կառավարության նիստերը հետաձգելու։ Նշենք, որ կառավարության վերջին ժողովեն քաշված էին ազգային ազատ հոսանքի նախարարները, փողոքելով երկարացկումի երևույթին թեմ։ Արդաքին գործոստ նախարար Ժբրան Բեսիլ Քուրայի մեջ տեղի ունեցած ընտրինքի ընթացքին այս առումով Փուրեն հարցակում գործեց վարչապետ Թեմեմ Սելեմի վրա։ Բեսիլ ընտրինքին ընթացքին իր արդասանած խոսքին մեջ անդրադարձավ կառավարության մեջ համակորձակցության հարցերուն և զգուշացուց, որ նախարարած խորհուրդը կգրնա գործընծնել իր ազգային հավասարակշռությունը։ Նախարարը վերստին զգուշացուց քրիստոնյաները իր խոսքով չեղյալ համարելու վտանգներ են։ Բեսիլ Տիդել դվավ, որ իրենք բարձաբես քաղաքական սովորական խաղեր չեն խաղար ամեն օր, այլ ամեն օր գբայկարին քրիստոնյաներուն քոյադևումը, ճակատագիրը և արժանապատվությունը բահբանելու նպատակով։ Մարաբի մեջ տեղի պիտի ունենա այսօր ժամը 5-ին Լիբանանյան թիմադրության նահատակներուն նվիրված հերթական պատարակը, որուն ընթացքին գակնկալվի, որ խոսք առնի Լիբանանյան ուժերգուսակցության նախագահ Սեմիր Ժաժաը։ Գակնկալվի, որ Ժաժա խոսի նախագահական ընտրությունները կատարելու անհրաժեշտության, քրիստոնյաներու մտավախություններուն, հաստատություններու և նախագահական թիրքի դատարկության, երեսփոխանական ընտրությունները շուտով կայացնելու անհրաժեշտության մասին։ Նաև գակնկալվի, որ Ժաժա զորակցություն հայտնի դարձյալ երեսփոխան Միշել Աունի նախագահական թեկնածության, ինչպես նաև Հզբալլան պատասխանատու համար է նախագահական ընտրության ցկցկումին և խոչընդոտումին համար։ Խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի իր այցելուներուն առջև նշեց, որ Սուրի մեջ իր արտասանած վերջին խոսքը որևէ խստակ խմբավորումի թեմ ուղված չէր։ Բրի բնտեց, որ ուղերձին մեջ չէր խոսած փողոց իջնելու սպառնալիքի և ընդրանքի մասին, որովհետև իր խոսքով բարդականությունն է միավորել ժողովուրդին և ոչ թե բաժնել։ Աղբերու հարցով առողջապահության նախարարությունը հայտարարեց, որ նախարար Ուայլաբուֆահոր Կավարներու pedagan բժիշկներն պահանջած է համակորձակցել բոլոր քաղաքապետություններուն հետ վերացնելու համար աղբերը, որոնք ուտակված են փողոցներուն վրա։ Նախարարությունը մասնավորապես մտահոգ է հարաճիկա օրերուն ագնկալված անձրևի հավանականութենեն, որուն պատճառով աղբերը հավելյալ վտանգ կրնան սպառնալ մարտոց առողջության։ Այս ձիրի մեջ կենսոլորդի նախարարությունը նշեց, որ նախարար Մհամմեդ Մշնու Սուկլին ընկերության հետ համացայնած է շարունակել բժշկական աղբերու հավաքումը և վնասազերծումը։ Ուստի, ըստ նախարարության հայտարարության, որևէ մտավախություն չկա բժշկական աղբերու վտանգավոր գուտակումներուն մասին։ Շրջանային և միջազգային առումով Ռուսիո նախագահի օգնականը նշեց, որ Վլադիմիր Պուտին կուցե Չինաստանի մեջ տեղի ունենալի 20 մեծ դնդեսություններու ղեկավարներու կակատաժողովի ձիրի մեջ տեսակցի իր ամերիկացի պաշտոնագից Բարակ Օբամայի հետ։ Նշենք, որ ռուսական կողմին համաձայն նախագահներ Պուտին և Ռուսիո նախագահն ու Ամերիկայի նախագահը կմտադրեն քննարկել սուրիական դակնաբը և միջազգային այլ հրթիռներ հարցեր։ Ռուսիո նախագահ Վլադիմիր Պուտին մինչ այդ խոստումնալից գործընկեր որակեց Սեուդական Արաբիոյի աջարանք իշխանի դեղակալ իշխան Մհամմեդ բեն Սալմանը, անոր խոսքով Սեուցի իշխանը կկործանի իր տված խոստումները։ Պուտին Սեուցի իշխանը պիտի տեսակցի Չինաստանի մեջ։ Սուրիական հարցը նաև քննարկվեցան Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերիի և իր թուրք պաշտոնագից Մավլութ Չավուշօղլուի հետ, վերջինս նաև դեսակցություններ ունեցավ չինացի պատասխանատուներու հետ։ Reuters լրատու գործակալությունը նշեց, որ թրքական ապահովական ուժերու 8 զինվորներ և 11 զինյալներ սպանված են, երբ արյունալի մարդեր տեղի ունեցած են ապահովական ուժերուն և Քյուրդիստանի աշխատավորական գուսակցության զինյալներուն միջև Թուրքիո հարավարևելյան շրջանին մեջ։ Տեղեկություններուն համաձայն փախումները տեղի ունեցած են մասնավորապես Վան քավարին մեջ։ Նախապես արյունալի մարդերուն հետևանքով սպանված էին 27 զինյալներ, ապահովական ուժերու 7 միավորներ։
Թրքական բանակը այսօր նաև հայտարարեց, որ երկրի հարավարևելյան շրջանին ուղղությամբ կատարված օտային հարձակումներուն ընթացքին սպանված են առնվազն 13 քյուրդ զինյալներ։ Անցնելով Իրաք, առնվազն 6 անձեր մահացան և 9 ուրիշներ վիրավորվեցան, երբ անձնասպանական զույգ պայթումներ թիրախ տարծուցին Իրաքի Սալահադին գավառը։ Իսլամական պետություն գազմագերբության թեմ հարձակումներ կորձատրող միջազգային թաշինքը մինչ այդ նշեց, որ օդային հարձակումներով թիրախ տարծուցած է Դաեշի կետրոնները գործանած 4 շենքեր մասնավորապես ռեմեդիի մեջ, սպանելով շարք մը ծայրահեղականներ։ Ուզբեկիստանի մեջ այսօր պաշտոնական արարողություններով տեղի ունեցավ հանգուցյալ նախագահ Իսլամ Կադիրովի կամ Քերիմովի հուղարգավորության արարողությունը։ Հազարավոր քաղաքացիներ ողողեցին մայրաքաղաք Թաշկենտի փողոցները, վերջին հրաժեշտ տալու համար նախագահին, որ իր մահկանացուն կնքեց 78 տարեկանին։ Թաղման արարողությունը տեղի պիտի ունենա Սամարկանդ քաղաքին մեջ, որ Քերիմովի ծննդավայրն է։ Նշենք, որ Ուզբեկիստանի նախագահը երկրի ղեկավարն էր 1989 թվականին ի վեր։ Նախավես Ուզբեկիստան մաս կգազմեր խորհրդային միության։ Քերիմովի հուղարգավորության արարողության համար Ուզբեկիստան մեկնաձեր նաև Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը։ Իսկ այժմ գանցին ցանցումային դատարի, որ մեր հետ կանթրթարնանք հայկական շարքը լուրերում։ Արցախի պաշտպանության նախարարությունը հաղորդակրությամբ հայտարարեց, որ 3 գիշեր հագարագորդը մոտ 30 անգամ խախտած է սահմանային զինաթաթարը, հայկական թիրքերուն ուղղությամբ արձակելով ավելի քան 600 գրագոց։ Գիշերվան ժամը 11:00-ին Արցախի պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերը մեկուն պահպանության թիրքերուն վրա զոհված է զինվոր Արայիկ Օրդուբեկյանը, ան 97-ի ծնունդ էր, զորակոչված անցյալ տարի։ Զինվորական քնչական գլխավոր վարչության երկրորդ բաժնի կողմէ հարուցվեցավ քրեական քորձ հագարագորդին կողմէ սպանության զինվորական թեփքի մասին։ Իհայտ է գալ, որ զինվորը մահացու փամփուշտ ստացած է վիզի շրջանեն։ Արցախի հանրապետության նախագահ Պակո Սահակյանը ստորագրեց հրամանակիր Արայիկ Արտուբեկյանը հետ մահու մարտական զարայության մեդալով բարգևատրելու մասին։ Տեղական լրատվամիջոցներուն համաձայն զոհված զինվորը Արցախի Կաշաթաղ շրջանեն էր և ընտանիքի 7 զավակներուն 3-ը։ Անոր մայրը քանի մօրեն պիտի ունենար իր 8-րդ զավակը։ Վրաստանի վարչապետ Գյորգի Քվիրիվաշվիլի մեկնաբանելով տարածված այն դեղեցությունները, թե Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան դեսակցած է Աբխազիո փոխնախագահային հետ, հայտարարեց, որ Հայաստանը պաշտպանած է և կպաշտպանե Վրաստանի տարածքային ամբողջականությունը, և այդ դիրքորոշումը անփոփոխ է, իսկ մնացածը ընդամենը քաղաքական շահարգում է։ Քվիրիգաշվիլիի խոսքով, Վրաստանի մեջ Հայաստանի տեսպանը հայտարարած է, թե որևէ հանդիպում կամ պաշտոնական բանակցություններ դեղի չեն ունեցած։ Հայաստանը մեր կարևոր գործընկերն է, հարևանը, բարեկամ պետությունը, և այդ ուղղությամբ որևէ ռիսկ չկա, ասաց Վրաստանի վարչապետը։ Արցախի հանրապետության նախագահ Պակո Սահակյան դեսակցություններ ունեցավ չջանցված կամ մասնակի ջանցված հանրապետություններու, Աբխազիո հարավային Օսետիո, Մերստնեստրի, Մոլդովական հանրապետության պատվիրակություններուն հետ, որոնք Ստեփանագերդ եկած էին Արցախի հանրապետության հռչակման 25-րդ ամյակին նվիրված դոնական ցերնակներուն մասնակցելու համար։ Հանդիպումներուն ընթացքին քննարկվեցան երկկողմանի հարաբերություններուն առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյան ողջունեց բարեկամական երկիրներու ներկայացուցիչներուն Արցախ այցելությունը և կարևորեց անոնց հետ գաբերու շարունակական խորացումն ու զարգացումը։ Լեռնային Ղարաբաղի անկախության 25 տարվա ամենամեծ ցերբերումը այն է, որ Արցախի հանրապետությունը իբրև անկախ ինքնուրույն ինքնիշխան ժողովրդավարական պետություն գայացած է։ Այսպես հայտարարեց Լեռնային Ղարաբաղի նախագահի աշխատագազմի ղեկավարի դեղակալ Դավիթ Պապայանը ազատություն գայանին դրված հարցազրույցի մեջ։ Այն ակնարկության, թե Արցախի անկախությունը դակավին որևէ պետություն չէ ջանցած, Պապայան արձականքեց, ասելով. Այդ անկախության դե ֆակտո մենք հասած ենք մեր դղաներու արյանքնով, իսկ ադիգակ ինչ ունի, ինչ կվերապերի տարբեր պետություններու կողմէ մեր հանրապետության ճանաչման, ապա ադիգա պարզապես ժամանակի խնդիր է։ Ան նաև ընդգծեց, որ ճանաչումը իրենց համար ինքնանպատակ չէ։ Բարեբախտաբար մենք չջանցված ըլլալու պարտույթեն շատոնց արդեն ցերբ ազատված ենք։ Մենք կուզենք ջանցված ըլլալ, բայց չջանցված ըլլալը չենք ջեր մեր ժողովուրդը, Սավ Բաբայան եւ ավելցուց, ի վերջո ճանաչումը այլ պետություններու կողմէ իհարկե կարևոր է, բայց մենք արդեն իսկ դե ֆակտո անկախ ենք եւ ինքնուրույն մեր ճակատագիրը գորոշենք։ Իր գարկին Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյան ազատություն գայանին դրված հարցազրույցի մեջ շինձու որակեց հող գարկավիճակի թիմած թեմայով խոսակցությունները։
Ես կգարձեմ, որ այս պահուն այդ խոսակցությունները շինձու են եւ արհեստականու մեջտեղ նետված են, որբեսի հասարակությունը բարձաբես դադանումներու մեջ լա։ Սակայն Արցախի ժողովուրդը շատ ամուր կանգնած է իր հողին վրա եւ պիտի շարունակե իր pedagogությունը գարուցել Սավ Ղուլյան։ Այն հարցումին, թե արդյոք ղարքավորման նշյալ դարբերակը ընդունելի չէ Ղարաբաղի իշխանություններուն համար, Ղուլյան պատասխանեց. Ադիգա ժողովուրդի որոշելիքն է, չեմ կարծեր, որ այստեղ ոևէ մեկը գրնա առանցին որոշում առնել։ Միացյալ Նահանգներու կոնգրեսի հայկական հարցերու հանձնաժողովի անդամները Արցախի անկախության հռչակման 25-րդ տարեդարձին արդիվ շնորհավորեցին նախագահ Պակո Սահակյանն ու Արցախի ժողովուրդը։ Այդ օրը պատմության մեջ կարևոր փուլ է ինքնորոշման եւ ազատության իր իրավունքի համար Արցախի մղած բայկարին մեջ ըսվեցավ Ֆրանկ Պալոնեի, Ռոբերտ Օլդի, Ջակի Սպիրի, Դավիթ Վալդադոյի, ինչպես նաեւ հանձնաժողովի փոխնախագահներ Ադամ Շիֆի եւ Դեյվիդ Տրոդի շնորհավորական նամակին մեջ։ Ուրնայև տադաբարտվեցավ Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ապրիլյան հարձակումը։ Կոնգրեսականները իրենց նամակին մեջ նաև ասին. «Հույս ունենք, որ Ղարաբաղյան հագամարդության խաղաղ ղարկավորման ուղի գտնվի, եւ մենք կքննադենք տարածաշրջանին մեջ անվտանգության եւ գայունության հասնելու ծեր անսասան ցկտումը եւ կշարունակենք սադարել Լեռնային Ղարաբաղի հարաբերության եւ գոչ կուղենք Արցախի անկախության ճանաչման»։ Ֆրանսիայի երեսփոխան Ֆրանսուա Ռոշ-Պլաուն իր ղարքին հայտարարեց, որ Ֆրանսա Ղարաբաղ բարեկամության շրջանակը իր աջակցությունը կհայտնե Հարավային Կովկասի երիտասարդ հանրապետության եւ ժողովրդավարական ուղին, որով անգզարքանա։ Լեռնային Ղարաբաղի անկախությունը անվիճելի եւ անշրջադարձ է, ասավ Ռոշ-Պլաուն։ Սասնաձրեր շարժումի քաղաքական խորհրդի հերթական երթը իբրև աջակցություն Սասնաձրեր խումբի անդամներուն ավարտեցավ երեք ազատության հրապարակին վրա։ Երթի ընթացքին միջատեբեր չարցանակրվեցան։ Երթեն առաջ հայազն զուսակցության անդամ Արմեն Հովանիսյան նշեց, որ այսօր մեր հաղթանակի օրն է։ Ոչ մեկ բարակդիչ դար ազգային ազատագրական շարժումը չի գրնար ունենալ։ Միայն միասնականությունը սավան։ Իսկ Թերասանուհի Թամար Հովանիսյանը ընդերցեց քաղաքակետ Անդրեաս Ղուգասյանի հայտարարությունը հացաթուլեն հրաժարելու մասին։ Հիշեցնենք, որ Սասնաձրեր շարժումի քաղաքական խորհուրդը որոշած է ամեն ուրբաթ հավաք եւ երթ կազմակերպել ի պաշտպանություն Սասնաձրեր քաղաքական պահանջներուն։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր խորակիրները։ Կառավարության նիստերուն ճակատագիրը անորոշ է, իսկ Բեսիլ հարցակում կգործե Սելեմի վրա։ Սուրբական հարցը քննարկումի առարգա պիտի դառնա Չինաստանի մեջ։ Այսին որմը գզովի Արցախի հարավային սահմաններուն վրա։ Ֆյուչերեն ներկայացուցին հայերեն լուրերու հաղորդումը ցտեսությունը։